Գյուրջան կասկադ։ Ցանկացած համեմատություն մեរոկտին է։ Բարև ձեզ սիրելի հայերենակիցներ, ժամը 21:30-ն է եւ ինչպես միշտ այժմին եթերում է մեդիա պոստ ֆակտում հաղորդումը։ Այսօր դարձյալ անادرդնալու ենք վաղն է հատեսված Երևանի ավականո սկանդալային ցուցտին որի ինտասկում քննարկվում է ավականո 5 ընդիմադիր անդամների լիազորությունների դաթարեցման հարցը այս ցուցի շուրջ զարգացումները խելայախ ընթացուն են երեք մամուլի համար հաղորդագրությունը տարածել դոկ դուսակցյան ղեկավար նույն մականունը գրող վարդան ղուկասյանը այ հայտարարել է որ իր որոշ맘 բանային ցայն ֆրակցիան այլևս չի մասնակցելու ավականո միստերին դիտենք մեկ հատված նրա խոսքից ես առաջարկում եմ այսօրվանից սկսած բան վաղվանից է այսօր բանը ըստ կորը վաղվանից սկսած մենք բոյկոտում ենք Երևանի քաղաքապետարանի բոլոր միստերը առ հասարակ բոլորը Տիգրան Ավինյանը չկարողանալու գումարել ոչ մի newList Սա հังկեսնելույա նրան, որ Երևանի քաղաքապետարանը, որը այսօր ղեկավարում է ՔԲ-ն, պիտի ապիթի։ Երևանուն պիտի գնա ՔՊ-ի ձերքի ճակից։ Երևանը պիտի գնա նոր ընտրությունների Եվ այս համանդրական բարեփոխումների ֆոնի վրա ս ամենամեծ հարվածն է լինելու Նիկոլ Փաշինյան ուզմեք ֆուրտայ։ Ա երևույթին որպիսիննա չկարողանա բերի այս համանդրական բարեփոխում, եւ այլ անվտանգ որով որ փորձում է պետությունը տանել Լեյակատար կորցանալ հูกող Հայաստանի տակ, դեղից ունենալ։ Այս փիսով սիրելի հայրենակիցներ հնարավոր են երկու սցենարներ։ Եթե ամեն ինչ գնա այս սցենարով, որի մասին երեք խոսում էր Վարդան Ղուկասյանը, այսինքն նա կարողանա վերահսկել հանային ծայն ֆրակցիայի բոլոր անդամների քաղաքական warkագիցը վաղվանիստը կտապալվի եւ առաջիկայում եւս դիստեր չեն տեղի ունենա ի վերջո օրենքի պահանջով Ամիսներ անց կանսկացվեն Երևանի ավականու արտահերտություններ։ Սա իդիալական տարբերակ է։ Ես կարծում եմ այս տարբերակին հակված են թե ազգային առըչընտած եւ թե մայր Հայաստան խմբակցները։ Սակայն ամբողջ խնդիրն այն է, որ հանրային ցայն կուսակցությունը մեծ հայտի իրադարձությունների պատճառով պարակտվեց։ Արտակ Գալստյանը եւ Վարդան Ուկասյանը միչև առաջացածան հակասություներ, ինչից հետո Վարդան Ուկասյանը ստեղծեց նոր ուսակցություն՝ ዶք անվամբ։ Այս իրադարձությունները որոշակի խմորումներ են առաջացրել նաեւ հարային ցային ֆրակցիայով եւ համոzvած չի կարելի ըմբռնել, որ հարային ցային ֆրակցիայի բոլոր անդամները կհետևեն Վարդան Ուկասյանի որդորին մենք հսակ տեղեկատվություն ունենք, որ իշխանությունը ամբողջ ռեսուրսը կենտրոնացրել է նրա վրա, որբիսի հանրային ցան ու սակտությունում գտի դասալիք կամ իրականացնի այսպես կոչված անասնագողություն։ Ամբողջ խնդիրն այն է, որ իշխանության համար դժվար է գտնել մեկ մարդ, որը դասալի կլինի, բայց դա անլուծելի խնդիր չէ։ Հավաստի տեղեկություններ ունենք, որ հատկապես այս ֆրակցիայի մեկ անդամի վրա իշխանությունները շատ ակտիվ աշխատում են։ Վաղվանիստի համար հնարավոր չէ, բայց տեսականորեն չի բացառվում, որ առաջիկaim, օրինակ, իշխանությունները բանկից ազատ արձակեն Արտակ Գալստյանին նաև նրա շնորհիվ ապահովելով լիստերի քվերումը։ Ինչ էլ որ լինի, եթե նույնիսկ իշխանությունները զբաղվեն այսպես կոչված մարդավորությամբ, միևնույնն է, սա չի ավելացնելու Տիգրան Ավինյանի եւ նրա իշխանության լեգիտիմությունը։ Բանն այն է, որ նույնիսկ եթե հանրային ծայնի շարքերում գտնվի մեկ դասալիք, իշխանությունները մի կեր պատ պատվելու են, կորում։ Հասկանալի է, որ այդ ստատուս կվոն երկար տևել չի կարող ներ քաղաքական փոքրինչ ցնցումների դեպքում ավենյանի իշխանությունը վերջնականապես ճակետալու։ Եթե առաջին սցենարով գնան իրադարձությունները, ապա ավականո արտահերտ ընտրություններ կնել շատ MotionEvent ապակայում։ Հակառակ պարագայում միևնույնն է, այս տարվա կեսերին կամ վերջին քաղաքային իշխանությունը ճակետալու։ Ի վերջո իգրան ավինյանը ոչ միայն ընդդիմության դեմքով ունի մրցակիցներ, այլ նաև իշխանության ներսում է գsvrտոց եւ այս ամենը հանգեցնելու է նրան, որ վաղթ է աշ Երևանում սпасվելու են ավականու արտահերտ ընտրություններ։ Բայց քանի որ անդրադարձել ենք այս թեմային, թեմ սրանան ուղակի առնչվող մի ավելի գլոբալ խնդրի մաս ենք ուսում խոսել։ Ինչպես գիտեք, երկրում գործում է համանդրական փոփոխությունները նախապատրաստող մասնագիտական խումբ, որը որոշակի հայեցակարգ է մշակել։ Համանդրության փոփոխության գործընթացը մեզ պետք է հետաքրի ոչ միայն այն, այն պատճառով, որ այդ գործընթացի միջոցով փորձում են խարխել երրորդ հանրապետության հիմքերը, այս թեմայի մասին մենք բավականին երկար խոսել ենք, այլ նաև առաջարկել է հայաժարվել խորհրդարանական կայուն մեծամաստության սկզբունքից եւ ստեղծել փոքրամաստության կառավարություն ձևավորելու հնարավորություն։ Սա շատ վտանգավոր մոդել է, որովհետեւ Նիկոլ Փաշինյանինք այդ համանդրական փոփոխությունների պո հանձնախոմը ստացության առաջարկում է որպես հիմք ընդունել Երևանի այսօրվա մոդելը որը ոչ թե կայուն զարգացման, այլ կայուն ճկնաժամերի մոդել է։ Պատկերացրեք, որ խորհրդարանական փոկրամասնությունը ունենա վարչապետ։ Այդ պարագայում ինքնին հասկանալի է, որ այն force majeure-ային իրավիճակները, որ այսօր տեսնում են Երևանի ավականում, այս այսանի տարածվելու է ամբողջ երկրում, այսինքն այդ երևույթը դառնելու է գլոբալ եւ այդ պիսով խորհրդարան ու կառավարությունը հայտնվելու են պերմանենտ ճգնաժամերի մեջ բարձے որ նման մոդելը անհրաժեշտ է Միայ Նիկոլ Փաշինյանին որովհետեւ նա հասկանում է որ խորհրդարանական առաջիկան դրույցներում լինեն դրանք հերթական թե արտահերթ նա որպես ԿՓ եւ նույնիսկ սատելիտ կուսակցության աջակցությամբ չի կարող ստանալ 50% գումարած 1 ձայն։ Աստայդն փորձում է համնադրության փոփոխության ցիրում հիմնական օրենքի մեջ այնպիսի մի մոդել ներդնել, որը նրան թույլ կտա վերartադրել իր իշխանությունը։ Այսքանը Երևանի ավականու շուրջ եւ դրան հարակից թեմաների մասին։ Իսկ մի առադառնանք օրվա յամյուս կարևոր իրադարձությանը։ Այսօր հայտնի դարձավ, որ քաղաքացական պայմանագիր խն뻑ացությունը ստորագրավակ է իրականացնելու որպիսի փոֆի սիներգի ընկերության տնորենի եւ մանկահասակ երեխաներ ունեցող երկու կանանց այդ թվում Ալեն Սիմոնյանի եղբոր գնոճխափանման միջոցները տիտենկ մեք հատված խմբակցության ղեկավար հայկ կոնջորյանի հարցազրույցից նաև կարճ որոշակի հանրային այսպես ազդակներ բայց դա բնականաբար հատկապես հաշվի առնվել այն որ կան մեղմացուցի շանգամակներ հատկապես կանաց բարակայում մանկահասակ երեխաների առումով եւ ըստ էության քննարկել ենք երեք խմբակցության նիստում ու ըստ էության դրական ենք դրամադրված միջնորդություն ներկայացնել։ Որպեսի որպեսի խախփա երկու կանանց նաև պարոն Հովանեսյանին։ Կարծում եմ այսօր դա աստեյության զուտ կազմակերպչական տեխնիկական հարց է, հիմա nist նստա անցնում եմ կարող եթեով պատասխանել։ Չէ, ես արգելի գործընկեր։ Ես առաջարկում եմ չեմ պատրաստում եթեի տրանսպորտի համ պատասխանել հարցերին։ Մենք ավելի վաղ ենք ասել, որ դատապարտելի ենք համարում նախագնության աշխում կալանքի գիրառումը որպես կապամա միջոց, եթե չկա ծայրահեղ անհրաժեշտության բաղադրիչը որում այս գծբունքը ինձ համար կարևոր է անկախ նրանից թե ով է հայտնվում ճաղերի հետեւում տակը լինի Ալեն Սիմոնյանի եղբոր կինը թե որևէն դիմադիր գործիչ։ Ընթերապես մարտը պետք է կանանավորվի, երբ գոյություն ունի ծայրահանջության բաղադրիչը։ Այս գծբունքը հատկապես ինպերատիվ պետք է գործի այն παραγաներում, երբ գործ ունենք կանած ու հատկապես մանկահասակ դերեխաներ ունեցող կանանց մասին բայց ամբողջ խնդիրն այն է որ հայկ կոնջորյանը այս արհեստարարություն չիl թակցնում որ եթե ճաղերի հետևում լինեին անդիմադիր գործիչներ այս մոտեցումը չեր գործելու ու պրակտիկայիմ չիl գործում կպայականների հումանիզմը բռնում է եւ խնդիրը վերաբերում է յուրայիների իսկ օրինակ, երբ որ օր վաստակա շատ, փոշակառու, բժիշկ, ճարճանը ճաղերի հետեւում էր, նրանք հումանիզմի մասին չէին իհիշում եւ նրանցից ովեւե մեկը կրկնում եմ միշտորտություն չեր ներկայացնում։ Հակառակը, անարγκանկիսյուննային գամում այն մարկանց, ովքեր փորձում էին միշտորտել ճարճանի համար։ Կամ երբ ընդամենը ամիսներ առաջ ճաղերի հետեւում էր դարձալ մանկահասակ երեխաների մայր Տաթև Արծախը գրքին իշխանությունից որևէ մեկը չերիշում հումանիզմի մասին։ Այս պարագայի միշացին իհարկե դա ողջունում են, բայց զզվելի է ԿՓ-ի որթեգած երկակի ստանդարտները։ Ես դարձյալ ընդդում եմ, որ Ալեն Սիմոնյանին եղբայր կնոջը կալանավորելու միջոցով նվաստացրել է Նիկոլ Փաշինյանը։ Ու դարձյալ ընդդում եմ, որ այս ստորագրավակի յետևում դարcial կանգնած է Նիկոլ Փաշինյանը։ Այս պարագայում հետաքրքիր եւ բաց է մնում մի հարց. ինչի դիմաց է։ ԿՓն համազայնվել լավություն անել Ալեն Սիմոնյանին։ Արդյոք ծերքե բերվել գործարկ, որ օրինակ Ալեն Սիմոնյանի եղբոր քինը ազատվում է կալանքից, իսկ որոշ ժամանակած Ալեն Սիմոնյանը ազատվում է խորտանի նախագահի պաշտոնից։ Հստակ մտդումներ չեմ անում, կապրենք, կտեսնենք։ Այսօր այս կանն ենք պատրաստել սիրելի հայրենակիցներ, հիշստեմ, որ մենք վաղը սпасվում են բուրըն իրադարձություններ Երևանի ավագանյում տեղ ունենալու հայտի սկանդալային նիստը։ Ադրբեջանում նախագահական ընտրություններ են, իսկ Նիկոլ Փաշինյանն ու նախարարները վաղը պատասխանելու են հատգամավորների հարցերին այսօր այսքանը կհանդիպենք վաղնույն ժամին